Այս մարգարեությունը 1960 թվականին ստացել է նորվեգացի 90 ամիամիկին։ Նա խոսել է այն դեպքերի մասին, որոնք կկատարվեն Քրիստոսի երկրորդ գալուստից առաջ։ Կիմը պատմել է իր տեսիքը ավետարանիչ Էմանուել Մինոսին, որ ծառայություններ է անցկացրել այն վայրում, որտեղ ապրել է Նորվեգիան։ Վերջինս Տաքարյուն քրիստոնյա է եղել, ունեցել է բարի համբավ իրեն ճանաչող մարդկանց շրջանում։ Եվ Մինոսը գրի է արել նրա մարգարեությունը, սակայն այնուամենայնիվ որոշ կասկածամտություն ունենալով կնոջ ասասների շուրջ մի կողմ է դրել գրվածքը։ Միայն 40 տարի անց Մինոսը հասկանում է, որ տեսիլքը, որ այն ժամանակ ոչ ճշմարտանման էր թվում, այժմ իրականություն է դառնում մեր հասարակությունում, և ինքը պարտավոր է կիսվել այդ տեսիլքով մարդկանց հետ։ Ներկայացնում ենք մարգարեությունը, որը, ինչպես ներկայացրել է Մինոսը, Նորվեգուհին պատմել է արցունքն աչքերին։ Ես տեսա ժամանակը Քրիստոսի գալուստից առաջ և երրորդ համաշխարհային պատերազմի սկսվելուց առաջ։ Ես տեսա կատարվող դեպքերը իմ աչքերով։ Ես տեսա աշխարհը որպես երկրագունդ և տեսա Եվրոպան, երկիրը երկրի ետևից։ Ես տեսա Սկանդինավիան, ես տեսա Նորվեգիան, ես տեսա որոշակի բաներ, որոնք կկատարվեն Հիսուսի վերադարձից առաջ, և աղետներ, որոնք կկատարվեն, և նրանց նմանը մենք երբևէ չենք տեսել։ Հիսուսի գալուստից և երրորդ համաշխարհային պատերազմից առաջ կլինի լարվածության թոթափում, ինչպես երբեք նախկինում չի եղել։ Խաղաղություն կլինի գերագույն թերությունների միջև, արևելքում և արևմուտքում, և դա կլինի երկարատև խաղաղություն։ Հիշենք, որ այս մարգարեությունն ատեսել 1968 թվականին, երբ Սառը պատերազմը նոր էր թափավակում, Մինոսի ծանոթագրությունը։ Այս խաղաղության ժամանակահատվածում զինաթափում կլինի շատ երկրներում, ինչպես նաև Նորվեգիայում։ Եվ երբ որ պատերազմը գա, մենք պատրաստ չենք լինի։ Երրորդ համաշխարհային պատերազմը կսկսվի այնպիսի վայրից, որ ոչ ոք երբեք չեր ակնկալում։ Կաղջ վիճակը կհամակի քրիստոնյաներին, կլինի հեռացում ճշմարիտ ու կենդանի քրիստոնեությունից։ Քրիստոնյաները չեն ցանկանա լսել հանդիմանական քարոզներ, նրանք չեն ցանկանա լսել մեղքի և շնորհքի, օրենքի և ավետարանի ապաշխարության ու վերականգնման մասին։ Կլինի փոխանակում, ճշմարիտ քրիստոնեությանը կփոխանակի բարգավաճման երջանկության քրիստոնեությունը։ Կարևոր կլինի հաջողություն, հեղինակություն, նյութական բարիքներ ունենալը, կկարևորեն այնպիսի բաներ, որոնց մասին Աստված չի խոստացել։ Եկեղեցիները ու աղոթքատները կդատարկվեն, քարոզների փոխարեն, որոնց սովորենք այսօր, որոնք հորդորում են մեր խաչը վերցնելու հետևել Հիսուսին, կլինեն քարոզներ զվարճությունների, արվեստի ու մշակույթի մասին, դա առավել կուժգնանա Հիսուսի գալուստից առաջ։ Կգա բարոյական դեգրադացում, որը հին Նորվեգիան դեռևս երբեք չի տեսել։ Մարդիկ միասին կապրեն ինչպես ամուսնացածներ, դեռևս ամուսնացած չլինելով։ Ես չեմ կարծում, որ խոսքը այստեղ համատեղ կեցության մասին է, որը արդեն գոյություն ուներ 1960 թվականին Մինոսի ծանոթագրությունը։ Շատ պղծություններ կլինեն մինչև ամուսնությունը, անաստվածությունը կխոցի ամուսնությունը, և այդ ամենը կարդարացվի։ Դա անգամ կմտնի քրիստոնեական շրջանների մեջ, և մենք կընդունենք դա, անգամ մեղքը, որ հակառակ է բնությանը, Հիսուսի վերադարձից առաջ կլինի այնպիսի հեռուստատեսություն, որը մենք չենք տեսել։ Հեռուստատեսությունը 1960-ականներին նոր էր հայտնվել Նորվեգիայում, Մինոսի ծանոթագրությունը։
Հերոստատեսությունը լցված կլինի սարսափելի բռնություններով և կսովորեսնեն մարդկանց սպանել, դրանից ապահով չի լինի փողոցներում։ Մարդիկ կրկնօրինակելու են այն, ինչ տեսնելու են։ Հերոստատեսությունում չի լինի միայն մեկ կայան, այլ բազմաթիվ կայաններ։ Այն ժամանակ նա դեռևս չգիտեր ալիք բառը, որ մենք օգտագործում ենք այսօր։ Այդ պատճառով նա ալիքները կայանները կոչում, մինոսից անընդգրությունը։ Հերոստատեսությունը կլինի ինչպես ռադիոն, բազմաթիվ կայաններով և լցված կլինի բռնություններով, մարդիկ օգտագործելու են այն զվարճանալու համար։ Մենք կտեսնենք սպանությունների և կործանումների սարսափելի տեսարաններ և դա կտարածվի հասարակության մեջ։ Էկրանին կհայտնվեն նաև սեռական տեսարաններ, շատ անկեղծ տեսարաններ, որոնք կան միայն ամուսնության մեջ։ Այդ ժամանակ ես հակառակվեցի, ասելով, որ պորնոգրաֆիան արգելված է մեզ մոտ, մինոսի ցանոթագրությունը։ Դա կկատարվի և դուք կտեսնեք դա, այն ինչ նախկինում է եղել, կլինի կոտրված և շատ դեպքեր կկատարվեն ձեր աչքերի առջև։ Աղքատ երկրներից մարդիկ կուղվեն դեպի Եվրոպա։ 1968 թվականին այնպիսի բաներ, ինչպիսի արտագաղթն է, չկային, մինոսի ցանոթագրությունը։ Նրանք նաև կգան Սկանդինավիա և Նորվեգիա, նրանք այնքան շատ կլինեն, որ մարդիկ կատեն և վատ կվերաբերվեն նրանց, նրանց սպառնալու են, ինչպես հրյաներին երկրորդ համաշխարհային պատերազմից առաջ։ Այդպիսով մեղքը ամեն սահման կանցնի։ Այն ժամանակ ես չէի համաձայնվում նրա հետ արտագաղթի վերաբերյալ, ես չէի հասկանում այն ժամանակ, մինոսի ցանոթագրությունը։ Ես չեմ տեսնի այդ ամենը, բայց դուք կտեսնեք։ Այն պատերազմը, որ ես եմ տեսել, կթվա մանկական մի խաղ այս գալիքի համեմատ, և այն կավարտվի ատոմային ռումբի պայթյունով, օդը կլինի այն չափ վարակված, որ ոչ ոք չի կարողանա շնչել։ Դա կծածկի մի քանի մայրցամաքներ, Ամերիկան, Ճապոնիան, Ավստրալիան և հարուստ երկրները։ Ջուրը վարակված կլինի, հողը կլինի փչացած, արդյունքում կմնա միայն մնացորդ։ Հարուստ երկրների մնացորդը կփորձի փախչել աղքատ երկրներ, բայց նրանց վատ կվերաբերվեն այնպես, ինչպես մենք վատ վերաբերվեցինք նրանց։ Ես այնքան ուրախ եմ, որ չեմ տեսնի դա, բայց երբ ժամանակը մոտենա, դուք պետք է քաջալերվեք ու պատմեք սա։ Ես այս տեսիլքը ստացել եմ Աստծուց, և այստեղ չկա ոչինչ, ինչը հակասում է Աստվածաշնչին։ Նա ու մեղքերը ներված են, ընդունել է Հիսուսին որպես փրկիչ և Տեր, կլինի ապահով։